Parior Sireli Herostati Doh, Parior Sireli Korzengener, Yeterume Hamegaravot Chagigi Het. Aisor patrastelienk Pushketai Desak, Shat Hamov, Arak Patrastvogh, Karogenk Asel Arochcharar, Vorovedev Ammen Ira Mechi Pagatichnere, Mer Marmini Hamar Shat Arochcharar E. Asem Aveli Maramasen Inch Petka Mezi. Este Khorovat Tsumpugunenk, Arten 2 Hat Khorovenenk Nakhapes Patrastelenk. Andegh 6-its 7-e Hat Sogh, Kanats Sogh. Vor ես 6-ից 7-ը դեմ վերցրել, որովհետև իմ այսօրվա սոխերը շատ բարակ են։ Եթե ավելի հաստե կարող եք 3-4 հատ։ Այստեղ մի հատ լոլիկ արդեն մարացրել եմ, պատրաստել եմ։ Այստեղ ունենք 3 ածխտոր, որից 2-ն եմ օգտագործելու երևի։ Այստեղ ունեմ ցիտաբտրի ցետ, extra virgin եւ այստեղ ունեմ balsamic glaze։ Այստեղ ոնց տեսնում եք, ունեմ սև բաբեղ, աղ, օրիգանո եւ կարմիր բղբեղի փաթիլներ։ Իսկ այստեղ ունենք հացիկներ, որը պատրաստել ենք։ ISPC ես սև հացիկ եմ օգտագործում։ Կարող եք դուք ուրիշ տեսակի հացիկ օգտագործել հիմա։ Մի թեթև իրեն պետքա չերոցում կարմրացնենք, միջև մենք կտրատենք ամեն ինչ, բերենք, մի թեթև սխտոր քսենք իրա վրա եւ մեր միքսչերը կամ խառնուրդը իրա վրա ավելացնենք։ Կարող ենք գնալ էսի չերոց տնել եւ քանք։ Մի հատ խորը ապսե, ամենայն առաջ ուզում եմ սոխերը կտրտել։ Ինչ լավն է կանացողին ոդը։ Հիմա կտրատում ենք մեր խորոված սմբուկները։ Սկսպում հասագին 2-3 անգամ։ Հետո արդեն կարող ենք այսպես շատ մանոր կտրատել։ Անշուշտ կտրատելն ես հետո կարող ենք մի քիչ էլ մարացնել, ոչ մի խնդիր։ Բայց կարող եք շատ մանոր չանել։ Ավելացնում եմ։ Լոլիկա ավելացնում եմ։ Եվ ուզում եմ այս 2 սխտորները մի թեթև ճզմել եւ մարացնել։ Որ ասեք առանց սխտորի կարող ենք անել, կարող ասեմ, որ ոչ, որովհետև խորոված սմբուկը շատ է սիրում սխտորին, անպայման պետքա տնենք։ Այս էլ տրեցինք։ Դե ինձ սիրելիներս, կարող ենք արդեն համեմունքներ ավելացնել։ Մի հատ էլ փոքր տկալ վերցնեմ։ Տկալ, կտալ, տկալ։ Ես ես իմ հաղորդումը սկսել չեմ սկսած, 1 կտալ եմ ասում, 1 կտալ, 1 տկալ։ Դուք էլ հասկանում եք ինձ գիտեմ։ Բայց ինչ անեմ։ Մի թեթև աղ, մի թեթև բղբեղ սև։ Մի քիչ օրիգանո։ Մի թեթև կարմիր բղբեղի պատիններ։ Ցիտապտղի ցետ։ Մյատ խառնում ենք։
Կարծում եմ մի քիչ սեր բղբեղը կավելացնեի։ Եվ ահա։ Մի հատ համինայմ։ Յամ։ Ես ես ամեն ինչին, եթե երբ որ բրուսկետայի վրա շարենք, կարող եք լիմոնի հյութ մի քիչ կամել եւ ուտել։ Ես այսպիսի ուտելիքները շատ սիրում եմ, թանգի լինի, sense tutu։ Բայց ովքեր որ չեն ուզում, դենց ինչպես պատրաստել ենք, այսպես կարող են ուտել։ Գնանք տեսնենք հացիկները որտեղ են հասել։ Լավ կարմրել է։ Մի հատ էս սխտորը ուզում ենք, վերցնենք, մի հատ կտրում ենք։ Եվ մեր հացիկների վրա կսում ենք։ Լավ բույրա մեր խոհանոցում։ Մի անգամից բերենք մեր մատուցման ափսեն։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, հինգ մասի բաժանում ենք։ Սմբուկ սիրողների համար շատ համով տարբերակ է։ Բրուսկետայի տեսակ սիրողների համար ավելի համով տարբերակ է։ Այսպես ավելացնում ենք բոլորի վրա։ Ես անպայման պատրաստ եք, խենթանալիք է, խենթանալիք համով։ Չեք պատկերացնի ինչքան համով է հոդը հիմա։ Պատրաստ եք, չէ՞։ Գիտեմ, որ ասում եմ շատ-շատ համով է, շատ եք պատրաստում։ Որ ասում եմ շատ համով է, քիչ եք պատրաստում։ Դրա համար առաջի օրվանից միշտ ասել եմ շատ-շատ-շատ-շատ համով է։ Մի քիչ էլ էստեղ ավելացնում, արդեն լավ ենք։ Լավ ենք, շարում եմ, և վերջ։ Դե ինձ սիրելիներս, այսօր պատրաստեցինք այսպիսի համովություն, որը կարելի է պատրաստել ձեր դան մեջ, շատ հանգիստ քիչ պատրաստություններով, որի ամեն դուները կլինի, և վայելել ձեր ընտանիքի և ընկերների հետ։ Ձեզ բարեխոշակ եմ ողջունում, ցտեսություն։